Սեպտեմբերի 24-ը Գրիգորյան օրացույցով տարվա 268-րդ օրն է։ Այսօր Գվինեա-Բիսաուում տոնում են անկախության օրը, Տրինիդադում ու Տոբագոյում հանրապետության օրը, Կամբոջայում սահմանադրության օրն է, Հարավային և Հյուսիսային Կորեաներում Բերքի, Պերուում զինված ուժերի օրը։ Ամեն տարի սեպտեմբերի 24-ին նշվում է քարավանագնացների միջազգային օրը։ Այն միաժամանակ տրանսպորտային մյուս միջոցների, նավերի, առևտրային մեքենաների և այլ շարասյուների մասնակիցների մասնագիտական տոն օրն է։ Սեպտեմբերի 24-ին են ծնվել գեղանկարիչ Եղիշեթ Հադևոսյանը, ամերիկացի գրող և բանաստեղծ Ֆրենսիս Սքոթ Ֆիցջերալդը, հայ գրականագետ Էդվարդ Ջրբաշյանը, հայ նկարիչ Լևոն Կոջոյանը։ Սեպտեմբերի 24-ին են երկրային կյանքին հրաժեշտ տվել ֆրանկների թագավոր Պիպին կարճահասակը, գերմանացի ֆիզիկոս, բուսաբան, քիմիկոս Պարացելսը, ռուս գրող և քննադատ Ալեքսանդր Ռադիշևը, հայ անիմացիոն ֆիլմերի ռեժիսոր, սցենարիստ, մուլտիպլիկատոր Ռոբերտ Սահակյանցը։ Պատմության մեջ այսօրն առանձնանում է 1801 թվականից, երբ Արևելյան Վրաստանը միացավ Ռուսաստանին։ 1852-ին օդային նավով դիրիժաբլով առաջին թռիչքն իրագործեց ֆրանսիացի Անրի Ժիֆարը։ 1960 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում ջուր իջեցվեց առաջին ատոմային Enterprise ռազմանավը։ 1948-ին հիմնադրվեց Honda մեքենաների միությունը։ 1957 թվականի սեպտեմբերի 24-ը նշանավորվեց Բարսելոնում Եվրոպայի ամենամեծ Camp Nou մարզադաշտի բացումով։ 23 տարի առաջ հենց այս օրն է Yandex փնտրողական մեքենան ներկայացվել հանրությանը։